Հանունով եւ Որդվով եւ Հոգուի Սրբով, ամեն։ Այլ դուք, երբ աղոթքը կանգնեք, այսպես աղոթեցեք. Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսե արքայություն քո։ Հայր մեր, որ երկնքում ես, թող Սուրբ լինի քո անունը եւ քո արքայությունը թող գա։ Սիրելի հավատացյալ քույրեր եւ եղբայրներ, մարդկային հասարակությունը, մարդկությունը պատմության ընթացքում կառավարման բազմաթիվ համակարգեր է անցել։ Այդ կառավարման համակարգերից օրինակ ցեղային կառավարումն է եղել։ Երբ որ ավանդույթների ընդունված օրենքների սահմաններում հասարակության կյանքը կարգավորվել է այդ ցեղի շրջանակների մեջ, ցանոթ է նաև դատավորական իշխանության շրջանը, ինչպես որ տեսնում ենք Իսրայելի ժողովրդի պատմության մեջ, երբ եկավ մի ժամանակ, եւ նահապետներից հետո, նահապետական հասարակարգից հետո սկսեցին դատավորները դատաստան դեստել եւ կառավարել, կազմակերպելով հասարակության ներքին կյանքը։ Հետագայում աստիճանաբար, երբ ցեղերը ժողովրդի վերածվեցին, այդ ժամանակ նաև եկավ թագավորական համակարգի ժամանակը։ Երբ որ որևէ մեկը իրեն տրված իվերուստ իշխանությամբ եւ ընդդրությամբ ցմահ տիրում է ժողովրդի եւ ազգի վրա, հետագայում գիտենք, որ չարաշահումներ եղան եւ այսպես ասած տիրանների ժամանակ եկավ, որը զգուշացրել էր Աստված, օրինակ Իսրայելի ժողովրդին ասելով, որ ձեր ունեցվածքից բաժին պիտի հանեք թագավորին, դուք պիտի խնդրեք եւ չպիտի լսի ինքը, եւ այլն եւ այլն, պիտի իշխի ձեր վրա։ Եվ եկավ այդպիսի ժամանակ նաեւ մարդկության պատմության մեջ, երբ որ որևէ մեկը բռնատիրությամբ իշխում էր իր ուժի եւ վախի տարածման միջոցով մարդկանց վրա։ Կա նաև մի ուրիշ կառավարման ձև, որ ավելի հատուկ է մեր օրերին, ինչպես որ օլիգարխիկ կառավարումն է, երբ որ մեծահարուստներ կամ ինչ-որ մի խումբ մարդկանց աշխարի վրա ամեն ինչ անում են, որպեսի հոգուտ իրենց լինի երկրի կառավարումը, այսինքն բոլորը աշխատեն իրենց հարստացման համար։ Այսպես կոչված նաև ժողովրդավարական կառավարումը կա աշխարի վրա, երբ որ մարդիկ իրենք են գերագույն իշխանությունը երկրի վրա, իրենք է, որ ընտրում են հասարակության իբրև բջիջներ իրենց ներկայացուցիչներին, պատգամավորներին կամ նախագահային երկրի, որով փորձում են հասարակության կյանքը կառավարել, կարգավորել։ Մաքուր ձևով այս ժողովրդավարությունը դարձյալ չենք տեսնում աշխարի վրա։ Եվ ուրեմն հասարակության համար գոյություն ունեն տարբեր կառավարման ձևեր։ Եվ որ կառավարման ձևի մեջ էլ, որ մենք քրիստոնյաներս քրիստոնության ի հայտ գալուց հետո լինենք կամ եղել ենք, հնազանդ լինելով մեր երկրավոր տերերին, մեզ համար գերակույն և առաջնային իշխանությունը կամ մեզ համար
Մեր երազած թագավորությունը մեր տիրոջ թագավորությունն է եւ օրենքներն են։ Աշխարհի օրենքների առջև անշուշտ մենք պարտավոր ենք Սուրբ գրքի համաձայն ենթակա լինել, որտեղ ինչպես առաքյալն է ասում, ամեն իշխանություն ի վերուստ է։ Եվ այս իմաստով, այո, ամեն իշխանություն Աստված է, որ թույլ է տալիս, որ լինի այս աշխարհի վրա։ Թույլ է տալիս, որ մենք ընտրենք, բայց պիտի իմանանք, որ ինչպիսին մենք ենք, եթե մեղավոր ենք, ուրեմն մեղավոր, եթե արդարության ձգտող ենք, ուրեմն արդարության ձգտող, այդպիսին է պիտի լինի Աստծո թույլ տված իշխանությունը մեր վրա։ Բայց մենք քրիստոնյաներս երազում ենք, եւ ամեն անգամ հայր մերը, մեր աղոթքը արդասանելիս ասում ենք, հայր մեր, որ երկնքում ես, թող քո թագավորությունը կա։ Այս թագավորությունը թվում է, թե ապագայի թագավորություն է, այսինքն պիտի լինի դադաստանը, եւ հետո պիտի հաստատվի այդ թագավորությունը երկրի վրա։ Սակայն մենք պետք է իմանանք, որ այդ թագավորությունը մեր Տերը հաստատել է երկրի վրա։ Մենք թագավորական ժողովուրդ ենք, ասում է առաքյալը, Սուրբ ժողովուրդ, ընդրված ժողովուրդ։ Եվ այդ ժողովուրդը ոչ թե հայ ժողովուրդն է կամ հրեա ժողովուրդն է, այլ քրիստոնյա ժողովուրդը, Քրիստոսին հետևող ժողովուրդը։ Մենք 2000 տարիները հավաքվում ենք այս սուրբ տաճարների մեջ, պատարակ ենք մատուցում եւ մոտենում ենք եւ հաղորդություն ենք վերցնում, մեր տիրոջը առնում ենք մեր մեջ։ Ասացեք, թագավորության համար ո՞րն է կարևոր։ Կարևոր է, որ լինի թագավորը, եւ որտեղ որ իշխում է թագավորը, այդտեղ է իր թագավորությունը։ Ուրեմն, եթե մենք հավաքվելով այստեղ այս սուրբ տաճարների մեջ ապրում ենք իր օրենքների համաձայն, կատարում ենք իր հրամանները, սովորում ենք ապրել իր հրամանների համաձայն, ուրեմն ամեն անգամ այս վիճակի մեջ հայտնվելով մենք իր թագավորության մեջ ենք ապրում։ Եվ ամեն անգամ, երբ որ մեր տիրոջը հաղորդությանն ենք մոտենում եւ առնում ենք մեր մեջ, իր մարմինն ու իր արյունն ենք ճաշակում, իր թագավորությունն է, որ հաստատվում է մեր մեջ։ Գիտեք, ինձ հարց տվեցին մի քանի օրեր առաջ, թե ինչ է զգում պատարակի ժամանակ։ Գիտեք, զարմանալի մի բան հասկացա։ Մենք ապրում ենք այս աշխարհի մեջ, այս աշխարհի օրենքներով, մենք ենթակվում ենք զանազան ազդեցությունների, իրականում չգիտակցենք դիվային ազդեցությունների, մենք ապրում ենք այս աշխարհի օրենքներով, ձգտելով աշխարհին նմանվել, բայց Սուրբ տաճարի մեջ, պատարակի ժամանակ, ես երբ որ կանգնում եմ, գիտեք, մի տեսակ զգացողություն եմ ստանում, որ ես երջանիկ եմ։ Նման առաքյալներին, ովքեր թափոր լեռան վրա ասում են, Տեր, այստեղ մի տաղավար շինենք եւ այստեղ մնանք, մեկը քեզ, մեկը Մովսեսին, մեկը Եղյային, մեկն էլ մեզ, ուրեմն ճիշտ այս զգացողությունն է, որ ունենում եմ։ Ես ուրախանում եմ, երբ որ լեցուն է լինում այս եկեղեցին հավատացյալներով, այսինքն թագավորության ներգաղացուցիչներով, ձեզանով։ Բայց թագավորության անդամ լինելու համար եւ իր արքայությունը պանծացնելու համար
ամեն մեկս պիտի նմանվենք մեր Տիրոջը։ Ինչպես որ դեսպանը ներկայացնում է երկիրը, իր հակվածքով, իր կապվածքով, իր խոսելաձևով, իր մտքերի արտահայտմամբ, արտահայտում է այդ երկրի մոտեցումները աշխարհի գործերին, այդպես պիտի լինի նաև քրիստոնյան, որտեղ ամեն մեկս կոչված ենք իր ժողովուրդը լինելու, և ենք իր ժողովուրդը, բայց իր նմանությունը պիտի ունենանք մեր մեջ, ով ասում է, նմանվեցեք ինձ, որ հեզեմ և սրտով խոնար։ Մենք շատ հաճախ, նույնիսկ մեր մեջ, եկեղեցու մեջ, թշնամություններ ունենք մեկս մյուսի հանդեպ, նախանձներ ունենք, անհաշտություններ ունենք, չարություններ ունենք հենց հավատացյալներս հավատացյալների հանդեպ։ Բայց պիտի գիտակցենք, որ բոլորս իր ժողովուրդն ենք։ Եթե այսօր մենք փոքր բաները մեկս մյուսի մեջ չենք ներում, ինչպես պիտի Աստված մեզ ների։ Եթե մենք կարծում ենք, որ մենք ավելի հավատացյալ ենք, քան մնացածը, միթե չենք սխալվում։ Տեսեք, այսօրվա ավետարանական ընթերցումը ինչ է ասում։ Երկու անձեր ելան աղոթելու, ուրեմն երկուսն էլ աղոթող մարդիկ են։ Մեկը փարիսեցի էր, այսինքն իր կյանքի ձևով այդ կուսակցության անդամ էր։ Մյուսն է մաքսավոր էր։ Մաքսավորներին չեն սիրում, մեղավոր էին համարում, գողացող էին համարում։ Մինչև այսօր է, չէ, մաքսավորներին շատ քիչ ենք սիրում։ Մտածում ենք, որ եթե իրենք այդ գործի վրա են, անպայման գողանում են, անպայման մեր հաշվին են ապրում։ Ուրեմն մի մաքսավոր էր ելել և մի փարիսեցի։ Փարիսեցիներն էլ, փարիսեցիների մասին այդ կարծիքը չկար։ Փարիսեցիները ամեն ինչ լավ էին անում, այսինքն փորձում էին առերևույթ Աստծո օրենքը պահել, պահքը պահում էին, տասանորդը տալիս էին, մաքրության բոլոր օրենքները կատարում էին, ուրեմն ամեն ինչ արտակուստ աստվածահաջո էին անում, բայց մի բան կար, իրենք այդ ամեն ինչի մեջ նախանձություն ունեին, անում էին, որ իրենց գովերգեն, անում էին, որ մարդիկ ասեին, որ իրենք տեսեք ինչ աստվածավախ մարդիկ են, իրենց հետ գործ կարելի է բռնել, ինչպես որ այսօր ճիշտ մահմեդականներն են անում, խոնարհվում են, գլուխը քսում են գետնին, որպեսզի այստեղ սևանա, մահմեդականներին եթե տեսնեք, որ ասեն իրենք աղոթող մարդիկ են։ Եվ ուրեմն ասում եմ, Աքսապետը փարիսեցին աղոթում էր և ասում է, շնորհակալություն քեզ Տեր Աստված, որ ես այսպիսին եմ, սխալ բաներ չէր ասում, ասում էր, որ ես տասանորդ եմ տալիս, շաբաթվա երկու պահքն եմ պահում, և նման չեմ մեղավորներին, նման չեմ մեղավորներին, ինչպես նաև ես մաքսավորին։ Բայց ինքը չէր զղջում Աստծո առաջ, ինքը ընդամենը փաստն էր արձանագրում, և կարծես ինքը գոհ էր, որ ինքը այդպիսին է։ Իսկ մաքսավորը հակառակն էր անում, մաքսավորը ասում է, գլուխը աչքերը նույնիսկ վերև չէր բարձրացնում, ասում էր, Տեր, ողորմիր ինձ մեղավորիս, ողորմիր ինձ մեղավորիս, բան չէր ասում, ոչ որ պահք է պահում կամ չի պահում, ոչ որ անօրինություն է գործում կամ չի գործում, ասում էր, ողորմիր ինձ մեղավորիս, և Իսուս ասում է, որ ով գնաց արդարացած տաճարից, գնաց մաքսավորը, որ դուք մեղավոր եք համարում։ Ուրեմն Աստված այլ կերպ է նայում, մենք այլ կերպ ենք նայում։
մենք մարդկանց արտաքինին ենք նայում, մեքենաներին ենք նայում, ճոխությանը, մեր հարգանքը իշխանություններին ենք տածում, որտեղ մտածում ենք, որ կախված է մեր կյանքը իրենցից։ Բայց մեր կյանքը Աստծուց է կախված, նախ եւ առաջ, պիտի իմանանք։ Եվ եթե մեր ներքին աշխարհի փոփոխությունը չունենանք, մենք չենք կարող թագավորության անդամներ լինել։ Մի օր այդ թագավորությունից դուրս կդնի Աստված, երբ որ այդ թագավորությունը տեսանելի կերպով գա իր երկրորդ գալստյան օրը։ Հիսուս Աստծո արքայության մասին խոսելիս միտեղ ասում է. Եանի հոգով աղքատներին, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Մենք հոգով հարուստ մարդկանց ենք, չէ՞ սիրում։ Ասում ենք, ինչ լավ մարդ է, հոգով հարուստ մարդ է։ Այդպես չէ՞, այդպես է։ Ուրեմն ինչու է Հիսուս ասում Եանի հոգով աղքատներին եւ ոչ թե հարուստներին։ Որտեւ հոգով հարուստները Աստծո արքայության մեջ են արդեն իսկ, որովհետև իրենց համար, ինչպես Հիսուսը ասում, բժիշկ պետք չէ, ես եկա բժշկելու հիվանդին։ Ուրեմն հոգով աղքատը ոչ թե գովերգվում է Քրիստոսի կողմից, այլ բան է ասում Քրիստոս, ասում է, որ երբ որ դու գիտակցես, որ դու հոգով աղքատ ես, որ քո մեջ որևէ լավ բան չկա, երբ որ նայես քո մեջ եւ տեսնես, որ իրոք այսինչ վատ վիճակ է քո վիճակը, այդ ժամանակ կսկսես հարստանալ հոգով, այդ ժամանակ կուղես քո կյանքը եւ այդ ժամանակ երկնքի արքայությունը քոն է կդառնա։ Հիշում եք Հիսուսի խոսքը, ասում է, դուք երկնքի արքայությունը այստեղ այնտեղ եք, մի փնտրեք։ Երկնքի արքայությունը ի ներքս, ի ձեզը։ Երկնքի արքայությունը ձեր մեջ է, ձեր մեջ։ Ուրեմն Աստծո արքայությունը սկսվել է իր թագավորությամբ այս աշխարհի վրա, նամանավանդ իր կարստով եւ խաչելությամբ, եւ այդ թագավորությունը վախճանչունի։ Սատանան, որ կիրացել էր այդ արքայությանը, այս երկրի իշխանն էր, օդի իշխանն էր դարձել, ինքն այդ իշխանությունը կորցրել է։ Հիշում եք Հիսուսին, երբ որ մոտեցան եւ ասեցին. «Դու Բեղեղզեբուղով է, որ այս բժշկությունները, հրաշները կատարում ես»։ Ասաց, «Ոչ ոք չի կարող, եթե թագավորությունը իր մեջ բաժանվի, ինքը կկործանվի»։ Ոչ ոք չի կարող ազատել որևէ մեկին, եթե նախ չկապի։ Եվ ինքը սատանային կապեց նրան, ով որ տիրել է։ Ուրեմն կապեց ինքը սատանային իր խաչելությամբ։ Եվ մեզ տվեց ազատություն, մեղքից ազատություն, իր իշխանության եւ իր երանելի վիճակի մեջ ապրելու հնարավորություն, իր հետ ապրելու հնարավորություն։ Ինչ ասում, ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Ինքը չի խափում, ինքը մեզ հետ է մինչև աշխարհի վերջը։ Եվ ինքը արդեն գնաց երկինք, որպեսզի մեզ հետ լինի։ Որովհետև եթե չհամբարնար երկինք, ընդամենը իր մարմնով այս աշխարհում մի քանի հոգու հետ կարող է լինել այն շրջապատող, գուցե մի քանի հազար հոգու հետ։ Բայց ինքը գնաց, որպեսի իր հոգով ամբողջ աշխարհին տիրի, որպեսի մեզ հետ լինի մինչև աշխարհի վախճանը։ Եվ ուրեմն մենք անելիք ունենք իրեն հաճելի կյանք ապրելու համար։ Մենք պետք է ներքին ձգտումը ունենանք այդ առաջին հերթին, մեր ներքին ձգտումը պիտի ունենանք, մենք պիտի ուզենք իր հետ ապրել։ Իշկան էլ մեկը մեզ սիրի, եթե մենք չենք ուզում իր հետ ապրել, չենք կարող ապրել։ Որը մենք առաջին հերթին պիտի ուզենք Աստծուն հաճելի եւ Աստծո հետ ապրել։ Երկրորդը, պիտի հասկանանք, որ մենք հոգով աղքատ մարդիկ ենք, լավ բաներ չունենք։
ոչ թե քննադատենք եկեղեցու մեջ, ասենք նայեք էս ինչ հավատացյալի կյանքա, նայեք ինչ անօրենություններ է գործում, իբր թե հավատացյալ է։ Այդտենց որ գտնենք, բոլորին աշխարի վրա մեղք ունեն և բոլորին կարող ենք մեղադրել։ Կարող ենք դատապարտել, ասել խաչ է հանում, ելում է մարդ է սպանում։ Ամեն մեկից կարանք ասենք, մեկը զենքով է սպանում, մյուսը խոսքով է սպանում։ Ուրեմն առաջինը պիտի զգանք և երկրորդը պիտի ուսենանք հասկանալ մեր մեջ, որ մենք հոգով աղկատենք։ Եվ այդ աղկատությունը ոչ մի բանով չի լծվի, եթե ոչ Քրիստոսով։ Իր հաղորդությունը պիտի առնենք իբրև պահաբան մեզ։ Այդ ասեք, Տեր Հայր, անընդհատ հաղորդություն վերցնելու եկեղեցու պատարագի մասին է։ Հաբա ոնց, դրա մասին է, որ պիտի խոսենք, որովհետև դա կարևոր է։ Իր հետ լինելու համար անդրաժեշտ է Սուրբ հաղորդությանը մոտենալ։ Որովհետև այդ հաղորդությունն է, որ մեղավորի մեղքերը պիտի ազատի, մեղքերը պիտի վերացնի, իբրև արեգակ ծաղկելով, այդ հաղորդությունն է, որ արդարացածին ավելի պիտի զորացնի։ Մեղքից մարդը կարող է հետ մնալ, հերու մնալ, բայց մեղքից մարդը չի կարող ազատվել առանց Քրիստոսի։ Ուրեմն մեղքից հերու կարա մնա, բայց չի կարա ազատվի։ Ուստի մենք պիտի ձգտենք մեր թագավորի մոտ գնալ։ Մենք շատ ենք սիրում, չէ, իշխանավորներին, մեր առաջնորդերին հաջելի լինել, ամեն ինչ անում ենք, թեգուս խոսքերով, բարի վերաբերմունքով, մեր տուն ենք հրավիրում, հյուրասիրում ենք, ուզում ենք, որ մոդիկ լինի մեզ այդ մարդը, մենք էլ իրեն, Աստուն է պիտի հրավիրենք, նախ մեր սրդի տունը։ Ասում եմ, ես ձեր սրդերի դռնի առջև կանգնած եմ և իմ հորս հետ թագում եմ այդ դուռը։ Եթե բացեք, պիտի գամ և այնտեղ ձեզ հետ պիտի ընթրի կանեմ։ Ուրեմն մեր սրդերի գահից պիտի չեսնենք մեր եսը, հասկանալով, որ մենք հոգով աղկատենք և այդ գահին պիտի բազմեցնենք նրան, Քրիստոսին, որպեսի փրկության ճանապարհի և արքայության մեջ մտնենք, որպեսի դուրս չմնանք վերջին օրը, երբ որ Տերը գա դատելու աշխարհը այդ արքայությունից, այլ մասնակիցը լինենք գարան հասնիքին, իբրև հարց եկեղեցու անդամ, գարան հասնիքին, բեհեզե հանդերձներ հակած, որին սպասում ենք և որին ուսացել ենք։ Ուրեմն աբաշխարենք մեր մեղքերը, փորձենք Քրիստոսի ավետարանի խոսքի համաձայն կյանք ապրել։ Գիտեք, կարելի է ոչ մի բան չանել, ասել չի ստացվում, բայց Աստված եթե ասում է, որ դա պիտի անես, ուրեմն Աստված գիտի, որ կստացվի, ուրեմն կկարողանանք մենք բոլորս։ Թող մեր Տեր Հիսուս Քրիստոսը մեզ միշտ իր թագավորության անդամները, թագավորության քաղաքացիները պահի։ Հիսուսի օրդությունը բոլորիս հետ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։